Մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանի տարածած հաղորդագրության մեջ նշվում է, որ հուլիսի 17-ի վաղ առավոտից Երևանում ծավալվող իրադարձություններն ուղեկցվում են մարդու հիմնարար իրավունքների լուրջ խախտումներով, սպանվել է ոստիկանության ծառայող կամ վիրավորներ։ Օմբուդսմենը հայտնում է, որ զինված հարձակմանը հաջորդել է ատելության խոսքի և բռնության քարոշչության աննախադեպ բռնկում։ Ատելության խոսքի և բռնության քարոշչության, նաև ոստիկանության թույլ տված խախտումների հետևանքով հասարակության մեջ ստեղծվեց լարվածության մթնոլորտ։ Դա նպաստեց հավաքների ընթացքում բռնության դեպքերի ավելացմանը և մյուս կողմից ոստիկանության թույլ տված նոր խախտումների։ Թաթոյանը նշել է, որ լարվածության շիկացմանն ավելի նպաստեց ՊՊՑ գնդում գտնվող զինված խմբի անդամների վերջին օրերին մարդու իրավունքների տեսանկյունից վտանգավոր վարքագծի դրսևորումը, մեքենաների հրկիզումը, ուղիղ հեռարձակման բռնության ակնհայտ կոչերը, հրազենի ցուցադրումը, անկանոն կրակոցները։ Նշված Արման Թաթոյանի անմիջական սպառնալիք է ստեղծում ՊՊՑ գնդի հարակից տարածքի բնակիչների, հատկապես խոցելի խմբերի, երեխաների, տարեցների իրավունքների համար։ Հուլիսի 27-ի փոխհրաձգության հետևանքով եղան վիրավորներ և պարեկապահական ծառայության գնդում գտնվող խմբից և իրավապահ մարմիններից։ Նույն օրը տեղեկություն տարածվեց, որ զինված խմբի անդամներին բժշկական օգնություն ցույց տալու համար պարեկապահական ծառայության գնդի տարածք մուտք գործած բժշկական անձնակազմին խումբը պահել է որպես պատանդի։ Սա հատկապես անթույլատրելի է, հաշվի առնելով բժիշկների մարդասիրական բարձր առաքելությունը։ Մտահոգիչ է նաև այն, որ զինված խմբի անդամները ըստ հրապարակված տվյալների խոչընդոտում են պատշաճ բուժօգնության ցուցաբերումը խմբի վիրավոր անդամներին։ Արման Թաթոյանի տարածած հաղորդագրության մեջ նաև նշվում է, որ նույն օրը խմբի որոշ անդամներ ՊՊՑ գնդի տարածքում պահվում են իրենց կամքին հակառակ և հնարավորություն չունեն առանց իրենց կյանքը վտանգելու լքել գնդի տարածքը։ Այս ամենն ըստ մարդու իրավունքների պաշտպանի հանգեցրել է անհանդուրժողականության խորացմանը։ Խիստ մտահոգիչ է, որ հասարակության առանձին խմբեր հրապարակայնորեն ակնհայտ խրախուսում են ատելությունն ու բռնության կոչերը և նույնիսկ իրավունքից դուրս գործելը, ակնհայտորեն անտեսվում է հասարակության այն հատվածի մասնավոր և ընտանեկան կյանքը, որի դեմ ուղղված է ատելությունը։ Մարդու իրավունքների պաշտպանը անհրաժեշտ է համարում, որ պետության մարմինները և հանրային գործիչները ակտիվացնեն ջանքերը ուղղված իրավունքների բոլոր տեսակի խախտումների վերացմանն ու դրանց հետագա կանխարգելմանը, վերականգնեն հանդուրժողականության մթնոլորտը և վերջապես խաղաղուամ վնաս հանգուցալուծեն ստեղծված իրավիճակը։ Մարդու իրավունքի պաշտպանի աշխատակազմի ներկայացուցիչները հուլիսի 29-ի առավոտյան կրկին այցելել են ազգային անվտանգության ծառայության ձերբակալվածների պահման վայր։ Հիմնադիր խորհրդարանի անդամ Ալեգ Ենիգոմշյանին տեսակցությամբ պարզվել է, որ Ենիգոմշյանի խնամքի կազմակերպման համար Նորքի տուն ինտերնատից ԱԱՑ ձերբակալվածների պահման վայր են գործուղվել հատուկ մասնագետներ։ Ձերբակալվածների պահման վայրում մեր ներկայացուցիչները հանդիպել են բուժքույր մասնագետին։ Ալեգ Ենիգոմշյանի խնամքի համար գործողված է 4 մասնագետ և խնամքի համար սահմանված է շուրջօրյա հերթապահություն։ Նա ստացել է հանձնուկ, նրան տրամադրված է անհրաժեշտ դեղորայք ստանալու հնարավորություն և արդեն իսկ ստացել է որոշակի դեղեր։ Տրամադրված են հիգիենայի պարագաներ։ Ալեգ Ենիգոմշյանի համար ապահովված է նաև ձերբակալվածների պահման վայրում զբոսանքի հնարավորությունը, նրան տրամադրվել է սեղան և ռադիոընդունիչ։ Պաշտպանի աշխատակազմի ներկայացուցիչների ներկայությամբ Ալեգ Ենիգոմշյանին է հանձնել նրա անձնական դատավարական փաստաթղթերը բրալյան գրոհով։ Ալեգ Ենիգոմշյանը ձերբակալվածների պահման վայրի վարչակազմի դեմ բողոք չի ներկայացրել։ Մանուիլիցյան, ժամը լրատվական։